Աստված, մեր ականջներով լսեցինք, մեր հայրերը պատմեցին մեզ այն գործը, որ կատարեցիր նրանց օրերում, հին օրերում, քո ձեռքն արմատախիլ արեց հեթանոսներին, և նրանց փոխարեն մեզ տնկեցիր, հաստատեցիր, չարչարեցիր ժողովուրդներին ու արտաքսեցիր նրանց։ Նրանք երկիրն իրենց սրով չժառանգեցին, ոչ էլ իրենց բազուկն էր, որ նրանց փրկեց, այլ քո աջը, քո բազուկը և քո երեսի լույսը, քանզի դու բարեհաճ եղար նրանց հանդեպ։ Դու ինքդ ես իմ թագավորն ու իմ Աստվածը, որ Հակոբի փրկության հրամանն արձակեց։ Քեզնով պիտի կործանենք մեր թշնամիներին և քո անվամբ արհամարհենք մեր դեմ ելնողներին։ Հույսս չեմ դրել իմ աղեղի վրա, և ոչ էլ սուրս պիտի փրկի ինձ, այլ դու փրկեցիր մեզ մեր թշնամիներից, և մեզ ատողներին ամոթահար արեցիր։ Հանապազ Աստուծով պարծենանք և հավիտյան գոհություն մատուցենք նրա անվանը։ Սակայն դու մերժեցիր ու խայտառակեցիր մեզ, և մեր զորքերի հետ մարտի չելար, ով Աստված։ Մեզ հետ մղեցիր մեր թշնամիներից, և մեզ ատողները մեզ կողոպտեցին։ Մեզ ոչխարի պես մորթելու հանձնեցիր, և մեզ ցրեցիր հեթանոսների մեջ։ Քո ժողովրդին վաճառեցիր ոչինչ գնով, և մեր աղաղակը չափ չունեցավ։ Մեր հարևանների նախատինքին արժանացրիր մեզ, և մեր շուրջը գտնվողների խայտառակ ծաղրոցանակին։ Մեզ խաղք դարձրիր հեթանոսների մեջ, և ժողովուրդները գլուխ թափ տվեցին։ Ամեն օր իմ նախատինքն առջևս է, և երեսիս ամոթը պատել է ինձ նախատողի ու չարախոսի ձայնից, թշնամու և հալածողի երեսից։ Այս ամենը մեզ վրա եկավ, բայց մենք քեզ չմոռացանք, չդրժեցինք քո ուխտը, և մեր սրտերով հետ չդարձանք քեզանից։ Դու շեղեցիր մեր շավիղը քո ճանապարհից։ Դաժանավայրում մեզ ծնկի բերիր, և մահվան ստվերները պատեցին մեզ։ Մի՞թե մոռացել ենք մեր Աստծու անունը, կամ ձեռք ենք մեկնել օտար աստվածներին, չէ՞ որ Աստված դա կիմանա, քանի որ նա քննում է գաղտնիքները մեր սրտի։ Մենք ամեն օր զոհվում ենք քեզ համար, կարծես մորթելու ոչխարներ լինենք։ Զարթնի՛ր, ինչու ես ննջում, Տեր, ելի՛ր և մի մերժիր մեզի սպառ։ Ինչու ես երեսդ շրջում մեզանից, մոռանում մեր աղքատությունն ու նեղությունները։ Մեր անձերը մինչև գետին կորացան, և մեր մեջքը դիպավ հողին։ Ելի՛ր, Տեր, օգնի՛ր և փրկիր մեզ հանուն քո անվան։ Սրտիցս քո բարի պատգամներն եմ բխում, և իմ գործերը պատմում եմ թագավորին։ Լեզուս նման է արագ գրող դպրի գրչի, տեսքով գեղեցիկ ես բոլոր մարդկանց որդիներից, շրթունքներիցդ շնորհք է թափվում, դրա համար Աստված օրհնեց քեզ հավիտյան։ Մեջքիդ սուր կապիր, ով հզոր, քո վայելչությամբ ու գեղեցկությամբ, լարիր աղեղդ, ուղղիր և թագավորիր հանուն ճշմարտության, հեզության ու արդարության, և քո աջը թող սքանչելապես առաջնորդի քեզ։ Քո նետերը սրված են, ով հզոր, ընդդեմ թագավորի թշնամիների, և ժողովուրդները պիտի ընկնեն ոտքերիդ տակ։ Քո գահը հավիտյանս հավիտենից է Աստված, քո արքայական գավազանն արդարության գավազան է։ Սիրեցիր արդարությունն ու ատեցիր անօրենությունը, դրա համար Աստված
Քո Աստված նոծեց քեզ ուրախության յուղով ավելի քան քո ընկերներին։ Քո զգեստներից ու փոսկրյա պալատներից զմուրս, հալվե և կինամոն է բուրում։ Արքայադուստրերն ուրախացնում ու պատվում են քեզ։ Թակուհին կանգնած է քո աջից, զարդարված ու պաճուճված ոսկեհուռ զգեստներով։ Դուստր, լսիր ու տես, մոտեցրու ականջը քո, մոռացիր քո ժողովրդին և քո հոր տունը, քանզի թագավորը ցանկացավ քո գեղեցկությունը։ Նա ինքն է քո Տերը, որին պիտի երկրպագես, նրան պիտի երկրպագի և դուստրը տյուրոսի, և ժողովրդի մեծամեծները պիտի պաշտեն նրան ընծաներով։ Արքայադստեր ողջ փառքը իր մեջ է, ոսկեհուռ զգեստների զարդարանքի ու պաճուճանքի տակ։ Թագավորի մոտ նրա հետ կույսեր պիտի տարվեն, իր ընկերուհիները պիտի տարվեն նրա մոտ։ Ցնծությամբ և ուրախությամբ պիտի բերեն նրանց և պիտի տարվեն թագավորի պալատը։ Եվ քո հայրերի փոխարեն որդիներ պիտի լինեն քեզ, որոնց իշխան պիտի կարգես ողջ երկրի վրա։ Քո անունը պիտի հիշվի սերնդից սերունդ։ Դրա համար ժողովուրդները քեզ պիտի գովեն հավիտյան և հավիտյանս հավիտենից։